հեղթափոխի ենք մենք դու։ Դեկտեմբերի 30-ին ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանը ոստիկանության զորքերի հրամանատար Վահե Ղազարյանի և ազգային ժողովի պատգամավորների հետ այցելեց մարտական հերթապահություն իրականացնող ոստիկանության զորքերի ծառայողներին, շնորհավորելու ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Արման Սարգսյանը ցանոթացավ մարտական հերթապահության ընթացքին, ծառայության ու կենցաղի պայմաններին և պարենային ապահովմանը։ Ոստիկանության պետի պաշտոնակատարը եղավ դիտակետերում, զրուցեց ոստիկան սահմանապահների հետ, քննարկեց նրանց խնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Ազգային ժողովի պատգամավորներ Արմեն Խաչատրյանը և Սերգեյ Ատոմյանը ծանոթանալով մարտական հերթապահության առանձնահատկություններին, ոստիկանության զորքերի ծառայողներին շնորհակալություն հայտնեցին մարտունակության, բարեխիշտ ծառայության և պետական սահմանն անառիկ պահելու համար։ Տեր Վրթանես Քահանան դիրքերում օրհնության կարգ կատարեց։ Արման Սարգսյանը, շնորհավորելով մարտական հերթապահություն իրականացնող ոստիկանության զորքերի ծառայողներին, վստահ արձանագրեց, որ նրանք շարունակելու են պատվով ու նվիրումով կատարել իրենց սրբազան առաքելությունը, ամուր կանգնելով հակառակորդի առջև։